Այո, իմեջում բացի մատնահարդարումից կա նաև թխվածքներ եւ այլ ուտեսներ։ Ողջույն, այսօր միասին կպատրաստենք շատ համեղ ու արագ պատրաստվող փափլիկ ու փխրուն բանանով ու մածունով բիսկվիտ, որի համար մեզ անհրաժեշտ է հարմար տարայի մեջ 1 բանանը եւ 1 բաժակ շաքարավազը տրորել միմյանց հետ։ Ի դեպ, եթե հատկապես լավ հասած բանան է լինում, ավելի հեշտ եւ արագ է ստացվում եւ համն ու բանանի բույրը ավելի արտահայտիչ է լինում։ Այս դեպքում բանանը մի փոքր ձիք էր։ Որից հետո ավելացնում եմ 2 ձու։ Անգամ հարից չեմ օգտագործում, սովորական պատարակով լավ խառնում եմ իրար, ստացվում է այսպիսի փրփուր, ավելացնում եմ 1 բաժակ մածուն սոդայով։ Լավ խառնելուց հետո ավելացնում եմ 3 բաժակ մաղած ալյուր եւ վանիլին։ Այս անգամ արդեն սիլիկոնե թիակով ավելի հեշտ է խառնել ամբողջ խմորը։ Ամենավերջում ավելացնում եմ 1 սուրճի բաժակի չափով բուսայուղ։ Ահա եւ վերջ, լցնում եմ տարայի մեջ, թխում եմ ջեռոցում, մինչեւ որ երեսը գեղեցիկ կարմրի։ Փայտիկի օգնությամբ ծակում եմ, որպեսզի տեսնեմ, եթե խմորի մեջ դեռևս խոնավ է, կրկին թողնում եմ թխվելու։ Իսկ եթե ոչ, վստահաբար կարող եմ անջատել։ Բարի ախորժակ։